մանե տոտիկները։ Վայ, սիրուն տոտիկներ։ Միած ձի, ձի։ Փայտե։ Ձի։ Մեջ։ Տոտի։ Դերանը։ Տոտի։ Տոտի, կայո, տոտի։ Մանե տոտի։ Մանե տոտիկնա։ Իշի։ Այո, մանե բերանիկ ուրա։ Եե, լեզուն ուրա։ Լեզուն, լեզուն ուրա։ Եե, ատամիկները ուրեն։ Ատամիկները դու ո՞նց ես լվանում, լվանում։ Ո՞նց ես լվանում։ Աչուկները ուրեն բալես։ Մանեյա։ Հա, ուրեն աչուկները։ Եե, քիթիկը։ Միա տեսա լուսինե։ Մաման։ Մամանա։ Ո՞վ է մամայանն, ի՞նչ ա բալես։ Մի հատ մամայի անունը ասա, ի՞նչ ա բալես, մամայի անունը ի՞նչ ա, նոմանի։